Ես կներկայացնեմ Հելսինկյան քաղաքացիական այդ գրասենյակի դիմումի վերաբերյալ մեր էթիկայացրի հանձնաժողովի կայացրած որոշումը։ Հարցը կա մեր հետևյալում։ Սոցցանցի օգտատերերից Գայանե Շահինյանը սահմանի միջադեպի արդյունքում զոհված սահմանապահ զինվորներից մեկի հուղարկավորության առիթով բավականին կոշտ մտքեր էր արտահայտել, որին արձագանքել էր պատգամավոր Շուշան Պետրոսյանը, փորձելով սաստել նրա այդ մտքերի ընթացքը։ Մեզ դիմել էր Սակունցը, գտնելով, որ Շուշան Պետրոսյանի բարքը հակասում է ազգային ժողովի կանոնակարգի 6-1 հոդվացի 2-րդ կետի պահանջներին, այն է հարգել օրենքը, չխախտել օրենքը եւ պահպանել էթիկայի կանոնները, եւ գտնում էր, որ եւ առաջարկում էր քննարկել նախապատգամավորի վարկագիծը էթիկականների խախտման հետ կապված։ Մենք ուսումնասիրել ենք հարցը։ Պետք է ասեմ, որ մենք հրավիրել ենք դիմումատուին, նա չներկայացավ հանձնաժողով։ Մենք փորձեցինք կապ հաստատել նաև Գայանե Շահինյանի հետ, որին հասցեագրված էին Շուշան Պետրոսյանի խոսքերը։ Մենք ստացել ենք նրա պատասխանը, նախ հրաժարվեց գալ հանձնաժողով, երբ ասեց, ես բողոք չունեմ, ես ընդունել եմ այն, ինչ ասվել է, եւ բողոք չունեմ։ Նույնիսկ զարմանք էր արտահայտել, թե ինչու են իր փոխարեն ուրիշները բողոքում։ Մենք հրավիրեցինք անցյալ միսին այստեղ Շուշան Պետրոսյանին եւ փորձեցինք հասկանալ, որն եղել նրա նպատակը, ինչ նպատակով է այդ քայլին ինքը դիմել, ինչ արձանագրեց հանձնաժողովը։ Նախ այս, եթե կարելի ասել, երկխոսությունը տեղի ունեցել սոցիալական ցանցերում, որտեղ ձևորվում են բացառապես միջանձնային հարաբերություններ, եւ թեպետ դրանք իրենց էությամբ հրապարակային են, բայց այդուհանդերձ շատ միջանձնային, սա մեկ։ Երկրորդը, մենք նույնիսկ կոնսուլտացիա ենք արել, խորհրդատվություն ենք ստացել որոշ փաստաբաններից, հասկանալու համար, որ դեպքում, որ պարագայում աչքերդ կհանեմ կամ լակոտ արտահայտությունները կարող է դիտվել որպես սպառնալիք, համենայնպես այդպես էին առաջարկում, որ մենք որակենք։ Ուրեմն բոլոր փաստաբանները, ում հետ ես ինքս անձամ խոսել եմ, միաբերան, այսպես չասենք միաբերան, հիմնականում փաստում են հետևյալը, որ տվյալ պարագայում հաշվի առնելով Շուշան Պետրոսյանի էությունը, իսկան ազգային ժողովի պատգամավորից բացի մշակույթի գործիչ եւ այլն, հա, նրա խոսքերը չի կարելի որևէ կերպ վերակել որպես սպառնալիք։ Նրա խոսքերը, ինչպես ինքը Շուշանն էր ասում, մենք նույնպես ընդունում ենք, որպես այս նման կարգի մոտեցումները սաստելու, կտրուկ սաստելու փորձ, այդ թվում նաև լակոտ արտահայտությունը։ Եվ ես պետք է ասեմ, որ կարծում դուք ինձ հետ կհամաձայնեք, չգիտեմ ձեզ ինչպես, բայց ինձ իմ պատանի տարիքում քիչ չեն եղել, որ մեծերն ասել են, ականջներդ կկտրեմ, այ լակոտ։ Դա ինձ չի հետևել, որ նրանք ակնհայտորեն խելու են իմ ականջները կտրել, ուղղակի դրանից մենք անում ենք հետևյալը, խրատում են ինձ, սաստում են այս կամ այն քայլը։ Ես կարծում եմ տվյալ դեպքում խոսքը բացառապես սրա մասին է գնում, մենք համոզված ենք, որ Շուշան Պետրոսյանի նպատակը չի եղել սպառնալ, առավելևս վիրավորել, այլ նպատակն եղել այդուհանդերձ սաստել համացանցում նման մոտեցումների հետագա տարածումը։ Ելնելով այս ամենից, հանձնաժողովը գտել է առաջինը, որ Շուշան Պետրոսյանի կողմից թույլտված արված արտահայտությունները չեն հակասում օրենքին կամ օրենքին, այսինքն հակասության մեջ չեն մտնում էթիկայի կանոնների հետ, նրա նպատակ եղել է սաստել, եւ հետաբար դրա հիման վրա մենք կարճում ենք, այսինքն գործի վարույթ, այսինքն մենք այս հարցի վերաբերյալ որևէ որոշում չենք կայացնում։ Եթե օգտատերը, ընդհանրապես տվյալ դեպքում Գայանե Շահինյանը, գտնում է, որ ինքը վիրավորված է կամ իրեն վիրավորել են, ես պետք է ասեմ, որ էթիկայի հարցերի հանձնաժողովը չի կարող իր լիազորությունների շրջանակներում այս կամ այն դրվագը փաստել, որակել որպես վիրավորանք, այսինքն իրավասություն մեջ չունենք, դա դատարանի գործն է։ Հետո կարող է որևէ մեկը տվյալ դեպքում Գայանե Շահինյան ցանկանում ինքը կարող դիմել դատարան, դա իր խնդիրն է։ Մենք այդ հարցը գտնում ենք միջանձնային հարաբերությունների ոլորտում, մնացածը կապված պատգամավորի կողմից
etikai canoneri khaghtum sparnel kev aylan menk chen gtum gtum ek dran himnavor megadrankner chen ev ait arumov qarchum ek gorts zer haznajogovi antamnerits kayin martik ovker gtnum ein ayn handerts ilev asem menk masnaktsetsin ovker gtnum ein vor ka aystegh khaghtum gutse sa viravorank e gutse sparnalik e chgitam tnerek uramen yes petk e asem vor menk haznajovi voroshumi kayasrelank Հետևյալ կեր 4 կողմ մի հոգի ձեռնպա, օրինակ երկրից, Հովհաննես Մարգարյանը, որը ոչ թե ձեռնպա էր, որտեվ մերժում էր մեր մոտեցումը, դու կարող իրենից մեկնաբանություններ խնդրել, այլ իրենք որոշում էին կայացրել այս կապակցությամբ ընդհանրապես ձեռնպա քննարկել. Այսինքն համաձայն էին բոլոր մնացած 4-ը, որևէ մեկը, որը կտկնում եմ, որևէ մեկը, ընդ որում ես կարող եմ առանց սխալվելու փոխանցել նաև բացակա պատգամավորի կարծիքը Հոյդայից, որը ինձ խնդրել էր, բայց քանի որ ինքը ներկա չէ, ես գտնում որ նա չի մասնակցել, հա, որևէ մեկը այս հարցում տարակարծություն չի ունեցել, սա այս առումով հանձնաժողովը եղել է միաձայն